Հայհոյանք հնչեցնելն էլ է, ուղղակի տեսակետ հայտնելու հարց ու հեռուստադիտողը, հայ, այդ ուղիղ եթերով թեկուզ նայող մարդիկ պետք է դատի տան, օրինակ Արսեն Թորոսյանին կամ Լևոն Քոչարյանին, որ իրենք ստիպված են լինում լսել այն, ինչը չպետք է լսեն խորհրդարանական երկրի ամբիոնից, հա, ազգային ժողովի։ Նախ եւ առաջ այդ ամենը սկսվեց նրանից, որ ձեր նշած մարդը, Քոչարյանի փոքր տղան, որոշեց սեռական բնույթի հայհոյանքներ հնչեցնել ազգային ժողովի դահլիճում, չնայած նրան, որ այնտեղ կային կանգնած կանայք, կան հղի պատգամավորներ ունենք, մենք հղի կանայք ունենք, պատգամավորներ ունենք, եւ եթե կա, վերջացնեմ, հա, եւ հնչեցրեց սեռական բնույթի հայհոյանքներ։ Դրան ի պատասխան ասվել է, որ այն ամեն ինչ, ինչ որ հնչեցվել է, վերաբերելի է նաեւ ձեզ, եւ դա ձեզ է վերաբերվում, եթե դուք նման բան եք ձեզ թույլ տալիս։ Ինչ վերաբերում է քաղաքացիներին, ես կարծում եմ քաղաքացիները իրենց գնահատականը կտան, եւ ես ձեզ վստահեցնում եմ նաեւ քաղաքական գնահատականը չի դադարելու այս դահլիճում հնչել, եւ այն ինչ որ պարոն Քոչարյանի փոքր տղան իրեն թույլ է տվել, պետք է քաղաքական առնվազն հետևանք ունենա եւ ունենալու է, դրա մեջ որևիցե մեկը չկասկածի։ Նա ձեզ զգուշացրել է, ասել է, եթե շպրտելու լինի, դուք բարձր եք նստած, զգուշ եղեք, որտեվ ավելի ցավոտ կլինի ձեզ ամբիոնից։ Գիտեք, այստեղ խնդիրը ինչումն է կայանում, պետք է հասկանանք ով է նա, ով է նա։ Բացի հայտնի երգչուհու ամուսին լինելու եւ մարդասպան, չընտրված, կոռումպացված երկրի ղեկավարի տղա լինելու, ինքը ով է, ուզում հասկանամ, քաղաքական գործիչ է։ Օրինակ, տեսեք, Սեյրան Օհանյանի պարագայում այդ մարդը ունի ինչ-որ ռազմական անցած ուղի, հա, Արծվիկ Մինասյանի պարագայում քաղաքական գործիչ է, որը ունի մեծ անցած ճանապարհ։ Ով է նա։ Ոչ մեկ, նա ոչ մեկ է։ Նա, ասեցի, հայտնի երգչուհու ամուսին է, իր ամենամեծ ձեռքբերումներից մեկը, անձնական ձեռքբերումը դա է, երկրորդ ձեռքբերումը դա այն է, որ ինքը ինչ-որ մեկի տղան է։ Երբ որ ինքը կգիտակցի, թե ինքը ով է, նոր կկարողանա հոխորտալ ազգային ժողովի փոխոսնակի ուղղությամբ, ազգային ժողովի պատգամավորների ուղղությամբ, էլ չեմ ասում Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի նախագահի ուղղությամբ։ Տեսեք, ես բավականին սուր եմ խոսում հաճախ եւ բավականին կտրուկ գնահատականներ եմ ինձ թույլ տալի, բայց ես երբևիցե ասելով, որ Ռոբերտ Քոչարյանը հանցագործ է, ասելով, որ ինքը մարդասպան է իմ համար, ես գիծ կա չեմ ասում, ես ինձ թույլ չեմ տալի ասեմ, որ չասեմ ինչ, նույնիսկ օրինակ չբերեմ, որտեվ կա գիծ, որտեղ եթե ես դա այդ գիծը անցնում եմ, այդտեղ ես եմ դառնում ավելի վատ իրավիճակում։ Ինքը անփորձ ջահել է, որը որ, ասեցի, միակ առավելություն ունի ու իր տեղը, իրան իմ գործընկերները, ես երկրում չէի, 4-5 օր աստեղ էի, նիստերի էր գալիս, գալիս էր այգում նստած էի սրճանում, անցնում էր, տենց 4-5 օր աստեղ էի, բան չէր ասում, բան չէր ասում, հենց ես տեղ չէ, եկավ ելույթ ունեցավ, բայց գալու է, չէ դահլիճ, բայց հուսամ, ոչ մի բան, ոչ մի բան, ոչ մի բան, քաղաքականից բացի ոչ մի բան, ես ու իրանց մակարդակին չեմ, ես ոչ մարդասպան եմ, ոչ ինչ-որ մեկին դուրս ամբիոնից ներքև շպրտող եմ, ես այն մարդն եմ, որը կանոնները... Դուք ասել եք Քրիստինա Վարդանյանը Այո, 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 ասել եմ ու նորից եմ ասում, ով Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի նիստերը խաթարի, ես իրան դուրս կբերեմ ու դուրս կշպրտեմ նիստերի դահլիճից, բայց դա չի նշանակում, որ այդ արտահայտությունը, այդ գողականի, այդ ինչ-որ բանի, ասում եմ, ես գիտեմ ես ով եմ, ես իմ անցած ճանապարհը ունեմ, հա ջան։ Լևոն Քոչարյանը ձեզ գողական է գնում արժի։ Լսի, ինքը ոչ մի ձև չի գնում ու ոչ մի ձև չի կարա գնա։ Ես ասեցի, ինքը կարա քոչարյանական գնա, ինքը քոչարյանական էլ գնում է ու սաղ քոչարյանական էլ գնալու է։ Ինքը ուրիշ բանի ունակ չի։ Նույնիսկ հայերեն խոսալուց խնդիր ունի այդ մարդը, ինչ ունեմ ես իր հետ խոսալ։ Դուք որ ասում եք գծեր կան, որ չեմ, հա, անցնում, բայց դուք մի այնպիսի գիծ եք անցել, օրինակ, թքել եք քաղաքացու վրա, դրանից այն կողմ էլ ինչ պետք է լինի։ Ես ներողություն եմ խնդրում։ Նախ ես չեմ հասկանում, ձեզ թվում է, որ դուք ամեն անգամ հետի որ ասում եք, ես տենց պետք է ամեն անգամ նույն ֆրազը կրկնեմ։ Ես այդ մարդուց ներողություն եմ խնդրել հրապարակային։ Ես դա արել եմ։ Ես դա արել եմ տարիներ շարունակ իմ նկատմամբ ատելության եւ հարձակումների, վիրավորանքների իմ ընտանիքի անդամի ներկայությամբ ինձ վիրավորելու ընդառաջ։ Ու այն անեկդոտը ես իզուր չպատմեցի, երբ որ Լևոն Քոչարյանը ստեղ գլուխ էր գովում ու դեմքի մկաններով էր խաղում հորը նմանակելով, որ ինքը սաղ կյանք արդարանալու է եւ իր նկատմամբ այդ ամեն ինչը նրա պատճառով է, որ ինքը այն մարդու տղան է, որը որ ինքը կա։ Ես իմ արածի համար ներողություն եմ խնդրել, ես անցել եմ ճանապարհ, ես դրա մասին խոսում եմ բացեբաց, ես դրա հետ կապված խնդիր չունեմ։ Աղանորդ, որ ասում եք Լևոն դե որ լսեք, երբ որ ես քաղաքական գործունեությամբ էի զբաղվում, երբ որ ես քաղաքական գործունեությամբ էի զբաղվում, շատ ու շատ մականունավորներ կային այս շենքում, շատ ու շատ։ Նույնիսկ այդ ժամանակահատվածում մենք ելույթների մեջ, գրառումների մեջ այդ մականունները, բաները չէինք օգտագործում։ Էլ չեմ ասում, ասենք հրապարակային լկտիանալ, իսկ ինքը լկտիացել է, իսկ դրա պատասխանը լինելու է միանշանակ, միանշանակ։ Եւ ոչ միայն իրան, եւ մնացած են բոլորին, ովքեր իրանց նման թույլ կտան։ Չէ, ասում եմ, որ ազգային ժողովի նիստերի դահլիճում ամեն ինչ ունենալու է իր հետևանքը, որովհետեւ ազգային ժողովի նիստերի խանգարում տեղի չի կարող ունենալ։ Դա օրենքով սահմանված է, դա իմ ցանկությունը չի։ Ես որ ասում եմ, ես դուս կշպրտեմ, ես որ նկատի չունեմ, որ ես տենց ինչ-որ ուժեղ գոհական տղա եմ, հեսա գալու եմ, սենց բռնեմ ու տանեմ դուս շպրտեմ, հələ վերջում եմ մի հատ էլ հայոյեմ։ Ես նկատի ունեմ, որ ազգային ժողովի կանոնակարգ սահմանադրական օրենքով սահմանված կարգ կա, որ կարող է հեռացվել դահլիճից։ Հենց այդպես ասեք։ Դե կարող է հեռացվել, բայց երբ որ այդ ժամանակ գոռում, ղժում են, դու ով ես եւ այլը եւ այլը, ասենք վերջի ամենաձևով իրանց պահում են,